2016 թվականի վերջին մարտ խորթը կայացավ Վանաձորի պետական դրամատիկական թատրոնում, որին ներկա էր նաև տարածքային կառավարման եւ զարգացման փոխնախարարը։ Նա խնդրեցին շնորհավորանքներ ու արդյունավետ աշխատանքի մաղթանքներ նորոնդիր համայնքապետերին, նաև Լոռու մարզային փրկարարական վարչության պետին, որից հետո հերթորակարգային հարցերին էր։ Առաջին զեկուցողն էր ֆինանսական եւ սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետներ։ 2016 թվականի 10 ամսվա ընթացքում համայնքային բյուջեների եկամուտների հավաքագրման վերլուծությունը ցույց է տալիս, որ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ եկամուտների հավաքագրումն ապահովվել է 101.1%-ով։ Սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշներում անկման միտումը դարձյալ նկատվում, ասում է Պապոյանը, նշում, որ 24 համայնքի մոտ ընթացիկ պլանի նկատմամբ կատարողականը կազմել է 60%-ի ցածր, որից առավել ցածր միջև 40% հավաքագրում ունի 16 համայնք։ 2016 թվականին ավելացել է 60-ից 80% կատարողական ապահովված եւ 60%-ի ցածր կատարողական ապահովված համայնքի տիպը, համապատասխանաբար կազմելով 28 եւ 8 համայնքներ։ Մարզի 8 համայնքների ընթացիկ տարվա սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշը կազմել է 60%-ի ցածր։ Այդ համայնքներն են Հալավար, Նովոսելցով, Պետրովկա, Պաղարբյուր, Արցենի, Պրիվորնոյ, Վարդավլուր եւ Լեջան։ Նոյեմբերի 1-ի դրությամբ գույքահարկի 497.2 միլիոն դրամ պլանի դիմաց հավաքագրվել է ընդամենը 467.1 միլիոն դրամ։ Մարտի համայնքներում 2016 թվականի բերքահավաքի աշնանացանի ու պետության կողմից համայնքներին տրամադրված դիզելային վառելիքի պարտանյութի սերմացույի բաշխման արդյունքում կուտակված պարտքերի մասին զեկուցողն էր գյուղատնտեսության բաժնի պետներ։ Նախորդ տարվա համեմատությամբ առաջընթաց կա գյուղատնտեսական մշակաբույսերի ցանքատարածությունների ընդարձակման ուղղությամբ 42089 հեկտար վայելահողերի շուրջ 78.8%-ը, որը նախորդ տարվա ցուցանիշից ավելի է 1562 հեկտարով կամ 5%-ով։ Մասնավորապես 2016 թվականին նախորդ տարվա համեմատությամբ 1070 հեկտարով ավելացել են հացահատիկային ու հատիկանդեղենային մշակաբույսերի, 335 հեկտարով էլ կարտոֆիլի, 344-ով կերային մշակաբույսերի ցանքատարածությունները, 47124 տոննա հացահատիկ ու հատիկանդեղեն, 7100 տոննա կարտոֆիլ։ Շավերդյանը բերքատվությունը ամփոփում թվերով, որին նպաստել է նաև պետության կողմից մատչելի գներով տրամադրվող սերմացուն ու դիզվառելիքը։ Այս տարվա տնտեսական աշխատանքների կազմակերպման համար Կառավարության կողմից մարջելի գներով մեր մարզին հատկացվել է 2316 տոննա ազոտական պարարտանյութ, որը պաշտվել է մարզի 66 համայնքների 5200 հողօգտագործողներից, 60 տոննա ֆոսֆորական, 43 տոննա կալիումական։ Անդրադառնալով սերմացույի բաշխման արդյունքում կուտակված պարտքերին փոխնախարարի այն հարցին, թե որն է պատճառը, պատասխանն այն էր, որ մարզում այս տարի եղել է իրացման խնդիր, այդուհանդերձ մարզպետը նշեց, որ համայնքները պարտքերը խոստացել են մայել մինչև դեկտեմբերի 15-ը։ 2017-2025 թվականների զարգացման ռազմավարության ծրագրի կազման ժամկետներն էլ շատ հեռուն չեն գնում։ 2017 թվականին հանրապետությունը կունենա տարածքային զարգացման քաղաքականության իրականացման մեկ ընդհանուր տարածքային զարգացման գործառնական ծրագիր, որն էլ հիմք կհանդիսանա բյուջետային ծրագրերի նախապատրաստման ու տարածքային զարգացման նպատակներով, արտաքին աղբյուրներից բյուջետային աջակցության ստացման համար։ Լոռու մարզպետն ամփոփելով զեկույցները տվեց հանձնարարականներ, անդրադարձավ ինչպես համայնքային բյուջեների կազման, այնպես էլ սեփական եկամուտների հավաքագրման ու սերմացույի բաշխման արդյունքում կուտակված պարտքերին, բոլոր դեպքերում նշելով, որ թե կառավարությունը, թե մարզպետանը կանգնած է աշխատող համայնքի կողքին, առավել ևս երբ հիմա զարգացման նոր դռներ են բացվել, ինչպես պետության կողմից, այնպես էլ հանրապետությունում գործող միջազգային կառույցների հետ համագործակցության առումով։ Ես ուզում եմ նաև անդրադառնալ համայնքների հինգամյա զարգացման ծրագրերին։ Գիտեք, համայնքի ղեկավարները արդեն ընտրվում են 5 տարի ժամանակով, եթե նախկինում 4-ամյա զարգացման ծրագիր էին կազմում, հիմա համայնքը պետք է ունենա 5-ամյա զարգացման ծրագիր։ Դուք առաջիկա 5 տարիները առաջնորդվելու եք ձեզ համար այդ կարևոր փաստաթղթում։ Համայնքի ղեկավարի համար, հավաքանու համար, սա լինելու է ամենակարևոր փաստաթուղթը։ Եվ ամեն ինչ անելու եք, որպեսզի մեր 5-ամյա զարգացման ծրագրերը ոչ թե լինեն բարի ցանկությունների ծրագրեր, այլ պետք է լինեն նորից ռեալ և իրատեսական։ Ձեր բոլոր հնարավորությունները պետք է ներառված լինեն այս ծրագրերի մեջ։ Տարածքային կառավարման և զարգացման փոխնախարարն էլ պատասխանեց համայնքապետերի հուզող հարցերին, հարցերուներ նաև փոխնախարար Խաչատրյանը։ Հարկային ապարտ ունեցողները, այն համայնքներն են կամ այն քաղաքբնակիչներն են, ովքեր չեն ուզում, թե չեն կարող վճարել,
Լավ, շատ հետաքրքիր է, օրինակ, ես կուզեի համայնքի ղեկավարներից հասկանալ, մարդիկ, որոնք իրենց հարկը չեն տալիս, չեն ուզում, թե չեն կարող տալ։ Եթե չեն կարող, փորձենք օգնել, եթե չեն ուզում, հասկանանք ինչի չեն ուզում, բայց եթե համայնքը չի կատարում իր պարտականությունը, իր եկամուտների նկատմամբ ապարտներ ունի, ապա հասկանալի չի, թե պետական բյուջեից ոնց կարող է փող ուզենալ։ Լավ, ես իմ պարտականությունը որ չեմ կատարում, ուրիշից ինչպես կարող եմ ուզել։ Վերջինս անդրադարձավ նաև 2017-2025 թվականների զարգացման ծրագրերին ու դրա կարևորությանը։ Ռազմահարությունն ենք հաստատուցնա լինելու, որը ցույց է տալու մարզի զարգացման հիմնական ուղղությունները։ Հնարավորություն է տալիս մեր ինվենտարիզացիա անցկացնել, հասկանալ ինչ խնդիրներ ունենք։ Հիմա խնդիրների ինվենտարիզացիայի, պասպորտիզացիայի փուլում են գտնվում։ Խնդրեմ այդ հարցին բավականաչափ լուրջ մոտենալ, խնդիրները ճիշտ ներկայացնել, որովհետև դիագնոստիկայից է կախված հետագա լուծումը։ Տարաբնույթ հարցերի ու հանձնարականների մասին խոսելուց հետո եղավ նաև պարգևատրում։ Տեղական ինքնակառավարման մարմնի օրվա ու արդյունավետ աշխատանքի համար պարգևատրվեցին մի շարք համայնքային աշխատակիցներ։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։